Արվեստի ձայների պրեմիերան է։ Հայաստանի պետական նվագախմբերի ընտանիքի նոր անդամը The Sounds of Art ջազային խումբը երաժշտասերներին է ներկայանում լատինաամերիկյան ջազային ստեղծագործություններով։ Ջազային խումբը ստեղծել է Հայաստանի պետական ֆիլհարմոնիան, գաղափարն էլ ֆիլհարմոնիայի տնօրենինն է։ Գագիկ Մանասյանն ասում է, ուզում են համատեղել տարբեր երաժշտական ստեղծագործություններ, հանդես գալ հայկական և այլ ազգերի ֆոլկլորային երաժշտական ստեղծագործությունների համադրությամբ և նոր մեկնաբանությամբ։ Խմբի ստեղծումը մեր աշխատանքի ասպարեզում պահանջ էր։ Ինչու՞։ Որովհետև Հայաստանի պետական ֆիլհարմոնիան միակ պետական համերգային կազմակերպությունն է եւ մենք իրականացնում ենք պետական քաղաքականություն։ The Sounds of Art ջազային նվագախմբի կազմում ընդգրկված են 5 երաժիշտներ՝ ֆլեյտահարուհի, բասկիթառահար, հարվածային գործիքներ, սաքսոֆոնահար եւ դաշնակահար։ Երաժիշտներին ընտրելու համար մրցույթ չի հայտարարվել, ընկերներով հավաքվել ու որոշել են նվագախմբի կազմը։ Խմբի ֆլեյտահարուհին գոհունակությամբ է ընդգծում, որ խմբի մասնակիցները իրենց գործի վարպետներն են։ Կան պրոֆեսիոնալ երաժիշտներ, կարծում եմ շատ լավ է, որ նոր խումբ ստեղծվի, երիտասարդներին հնարավորություն տրվի, որպեսզի իրենք էլ պատշաճ ձևով ներկանան։ Նվագախմբի անվանումը նույնպես որոշել են ընկերներով, մեկնաբանելով ոչ հայերեն անվանումը, Սյուզաննան ասում է, որ ցանկություն ունեն իրենց գործունեությունը չսահմանափակել միայն Հայաստանի տարածքով։ Ինչու ընտրվեց հենց The Sounds of Art տարբերակը։ Քանի որ արվեստ ունի գույն, ունի հոգի և ունի ձայն, այդ պատճառով որոշեցինք անվանել արվեստի ձայները։ The Sounds of Art ջազային խումբը գործելու է Երևանի Արնո Բաբաջանյան համերգասրահում։ Առաջիկա ծրագրերի մեջ մտնում է կազմի ընդլայնումը։ Նպատակ կա ներգրավել նաև ժողովրդական գործիքներ և ներկայանալ հայկական երաժշտությամբ։ Արվեստի ձայները առաջիկայում կշրջի մարզերով, երկրորդ համերգը կլինի Գառնանը։ Արման Մալխասյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։